Եվ այսպես շարունակվում են պաշտպանության նախարարի անակնկալ այցերը տարբեր զորամասեր, որոնց նպատակը տեղում զորքերի ծառայությանը հետևելն ու սպաների եւ զինվորների պատրաստության մակարդակին ծանոթանալն է։ Այս անգամ հանկարծակի այցով Սուրեն Պապիկյանը եղել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում։ Այցի ընթացքում նախարար Պապիկյանը հետևել է օրվա կարգացուցակով սահմանված միջոցառումներին ու պարապմունքների ընթացքին, նաև կուրսանտների դասապրոցեսին։ Նախարարը շրջել է ռազմաուսումնական հաստատության տարածքում, ծանոթացել մասնագիտական լսարանների ուսումնանյութական միջոցներով հագեցվածությանը, զորանոցային և ճաշարանային պայմաններին, ինչպես նաև ընթացող վերանորոգման աշխատանքներին։ Զրուցելով ռազմական համալսարանի ղեկավար կազմի հետ, Սուրեն Պապիկյանը նշել է, զինվորական ծառայության գրավչության բարձրացման, ռազմական կրթությունն առավել գրավիչ դարձնելու ուղղությամբ արդեն իսկ ներդրվել են նոր ծրագրեր, և բարեփոխումները լինելու են շարունակական։